Հետագո պան վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ է ներկայացվում Հայաստանի Հանրապետության և վերակառուցման և զարգացման միջազգային բանկի միջև հիվանդությունների կանխարգելման և վերահսկման ծրագրի համար լրացուցիչ ֆինանսավորում վարկային համաձայնագրի ստորագրման առաջարկությունը, որով նախատեսվում է 7.4 միլիոն ԱՄՆ դոլար գումարի տրամադրում։ Դեռևս 13 թվականին Հայաստանի Հանրապետության և Միջազգային Զարգացման Ընկերության միջև ստորագրված համաձայնագրի շրջանակներում 35 միլիոն դոլարին համարժեք 22.8 XDR արժեքով ուրեմն միջոցները նախատեսված էին Գեղարքունիքի մարզի Մարտունու բժշկական կենտրոնի և Վայոց ձորի մարզային հիվանդանոցի արդիականացման աշխատանքները, մասնավորապես կառուցման, շինարարական աշխատանքներ, բժշկական սարքավորումների և կարգույքի ձեռքբերում։ 2020 թվականի մարտի 6-ին արված կնքված համաձայնագրի փոփոխություններով նախատեսվել էր, որ Վայոց ձորի նոր մարզային հիվանդանոցի կառուցման և հագեցման աշխատանքները հանվեն վարկային ծրագրից, հաշվի առնելով նախահաշվային փաստաթղթերով նախատեսված շինարարական աշխատանքների բարձր արժեքը, ինչպես նաև փոխարժեքային տարբերության հետևանքով առաջացած ֆինանսական կորուստները։ Նշված պատճառներով վարկային ծրագրի ֆինանսական միջոցները չէին բավարարի երկու բժշկական կենտրոնների արդիականացման համար և նպատակահարմար էր գտնվել այդ պահին միջոցները ուղղել Մարտունու բժշկական կենտրոնի արդիականացման աշխատանքներին։ Եվ Վայոց ձորի նոր բժշկական կենտրոնի կառուցում և բժշկական սարքավորումներով հագեցման ուրեմն միջոցառումը սահմանվել էր 19-23 թվականների կառավարության գործնական միջոցառումների ծրագրով։ Այնուհետև, ինչպես գիտենք, COVID-19 համավարակին ընթացքում հնարավորինս արագ արձագանքելու և արդյունավետ հակազդելու նպատակով նպատակահարմար էր գտնվել տվյալ ուրեմն վարկային միջոցները ուղղել 3 միլիոն դոլարի համարժեքի չափով վերաբաշխել և ուղղել COVID-19-ի դիմակայելու համար, որի արդյունքում գնվել են բավական մեծ թվով սարքավորումներ։ Արդյունքում ուրեմն առաջացել էր դեֆիցիտ 3 միլիոն դոլարի շրջանակներում և անհրաժեշտություն է առաջացել Մարտունու բժշկական կենտրոնի կառուցում ամբողջական ավարտելու համար լրացնել այդ գումարները։ Եվ իհարկե շարունակելու Վայոց ձորի ծրագիրը, նշեմ, որ Մարտունու բժշկական կենտրոնը ինտենսիվ կառուցման փուլում է գտնվում և Վայոց ձորի բժշկական կենտրոնի արդեն նախահաշվային աշխատանքները ավարտված են, նախագիծը պատրաստ է և հաստատվելուց հետո նաև կսկսվի այս բժշկական կենտրոնի կառուցումը։ Ուզեմ նշել, պարոն վարչապետ, որ երկու կենտրոններն էլ ռազմավարական կարևորության ուրեմն կենտրոններ են և Մարտունի և Վայոց ձորինը, երկու վայրերում էլ նախկին բժշկական կենտրոնները, որոնք հիմա գործում են, գտնվում են ոչ այնքան բարվոք վիճակում և նման նոր հագեցված բժշկական կենտրոնների առկայությունը կնպաստի մարզային առողջապահական ծառայությունների մաչելության, հասանելիության որակյալ տրամադրմանը։ Խնդրում ենք հաստատել։ Շնորհակալ եմ։ Հիմա մենք երկու բժշկական, Մարտունը երբ ենք նախատեսում ավարտել։ Մարտունը 22 թվականի սկզբին։ Վայոց ձորինը 22։ Այս տարի, այսինքն, մրցույթ կհայտարարվի և շինարարությունը կսկսվի։ Այո։ Այսինքն, եթե փաթեթը պատրաստեն, նշանակում արդեն հասել ենք մրցույթ հայտարարելու փուլի։ Եվ երկու տարի, թե 3 տարի շինարարությունը։ Կարծեմ 3 տարի, պարոն վարչապետ։ Ես, պարոն վարչապետ, ժառանգությամբ երկու կոմենթ անեմ, քանի որ իրանք տիպային շինություններ են մեկ հարկանի, բավական արագ շինարարություն ու տեղ ունենում, Մարտունու դեպքում արդեն առաջի հարկը համարյա վերջացրել են և միայն մնալու տանիքը այս ավարտի հասցնել և Տիկին Ավանեսյանի շատ ժամկետները միանշանակ կպահպանվեն, հնարավոր է նույնիսկ ավելի շուտ ավարտվեն։ Շնորհակալություն։ Շատ լավ, համեցեք։ Շնորհակալ եմ, մի կարևոր հանգամանք նույնպես կարծում եմ արժանի է հիշատակման, մենք ընդհանուր առմամբ վարկի չափը ավելացնում ենք միայն կոնկրետ ծրագրի համար, իսկ ընդհանուր վարկային պարտավորությունները չենք ավելացնում, որովհետև այս ավելացումը հնարավոր է եղել առաջնահերթությունների վերանայման
ճանապարով այլ վարկային ծրագրերի նվազեցման հաշվին, այսինքն մենք ընդհանուր պարտավորություններ, որ համաձայնագրերով ունեինք, շարունակում է ընդհանուր չափը պահպանվել, բայց փոխարենը մենք վերանայել ենք առաջնահերթությունները եւ այնտեղ, որտեղ գնահատվել է, որ կարիք չկա այս պահին, նվազեցվել է այդ վարկային պարտավորությունների չափը եւ ավելացվել է կոնկրետ այս ծրագրերի ֆինանսավորման համար։ Կարծում եմ, սա այն ճանապարհներից մեկն է, որը հնարավորություն կտա բարձրացնել մեր ունեցած համաձայնագրերի շրջանակում արտաքին վարկային միջոցների օգտագործման արդյունավետությունը։ Շնորհակալ։ Շատ լավ, այլ հարցեր չկան, ըստ այդ ընդդրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։